Բարև ձեզ, ես Աննան եմ։ Վլոգը ստեղծել եմ անկեղծ պատմություններ պատմելու ձեզ համար, թե ի հանդեպ սերը սկսվեց բնությունից, նրանից, թե ինչպես է մեզ անշահախնդիր նվիրում բնությունը իր բույսերը, և մենք հաճախ չենք նկատում այդ պարգևը։ Ես միշտ սիրել եմ բնությունը, բնականը, մաքրությունը, լռությունը, ինչպես թեյը։ Այս վլոգը ստեղծել եմ, որովհետև ուզում եմ կիսվել այդ զգացողությամբ, ոչ միայն թեյի, այլ նաև իմ մտորումներով, սիրածս բաներով ու այն ամենով, ինչ ինձ ներշնչում է։ Սա լինելու իմ անկյուն է, մի փոքրիկ հանգիստ տարածք, որտեղ կարելի մի պահ կանգ առնել, խմել մի գավաթ թեյ և պարզապես լինել։ Վլոգն իմ ճանապարհն է բացվելու, ինքնաբացահայտվելու ու կապ ստեղծելու։ Ուզում եմ, որ մարդիկ ճանաչեն ինձ ոչ թե որպես իդեալական մարդ, այլ որպես մեկին, ով ապրում է բնական, անկեղծ ու ակտիվ կյանքով։ Կկիսվեմ ոչ միայն թեյի ու բույսերի իմ իմացած տվյալներով, այլև իմ առօրյայով, թե ինչպես եմ կազմակերպում օրս, ինչով եմ զբաղվում, ինչ եմ անում, ինչպես եմ մնում մոտիվացված, երբեմն էլ ինչպես եմ հոգնում ու հանգստանում։ Ուզում եմ այս տարածքը դառնա մի փոքրիկ շունչ, թե ինքս ինձ համար, թե քեզ համար։ Իսկ թե ինչ է ինձ ներշնչում բացի թեյից, այն ամենը, ինչ կապված է բնության, կյանքի և առօրյա աշխատանքների հետ։ Ես սիրում եմ զբաղվել ջերմոցի ու այգի գործերով, նկատելով, թե ինչպես ամեն փոքրիկ բույս սկսում է աճել ու ծաղկել։ Վլոգիս մթնոլորտը լինելու է բազմաբնույթ, ինչպես թեյի համը՝ խաղաղ ծանուցող, բայց երբեմն էլ աշխույժ ու խանդավառ։ Ես ուզում եմ, որ այստեղ լինեն և մտերմիկ, և խորաթափանց գրառումներ, որոնք կօգնեն քեզ մտածել ու խորը զգալ։ Զգալ պահեր լի աշխատանքով ու ստեղծագործությամբ, իմ ամենօրյա գործերից, ջերմոցից ու այգուց։ Այս մթնոլորտը կհիշեցնի, որ կյանքը կարելի է ապրել միանգամից ու լիարժեք, մի քիչ հանգիստ ու մի քիչ խառնված աշխատասիրությամբ։ Այս վլոգը սկսեցի ոչ միայն ինձ համար, այլև քեզ համար։